Тикнайте пару най. Хера вора пага, Хаястан, Ерку Азариотанасун, Тавака. Ուշեկակ Դե մենք քո նման ակերով չենք Սոնա Այ Շուտ փչեց Հոգիս դուրս եկավ էսիջ դաժանបាន այս ծերանալը Ծերանում ենք Պարուր Սևակ ծերանում ենք սիրելիս Հետո՞վ ասել Ես իմով ասել չեմ էլ հիշում Յա Պարուր Սևակը ես էլ հիշում եմ Ապրես Հա ես էլ հիշեցի այն հին հազարանոցների վրայի մարդը Տոմա Հա աղջի դու տենց էլ չամուսնացար չէ Բայց էլ մի քանի տարի ունեմ Սոնուլիկ Հույսը դեռ չեմ կորցրել Հուսությունը դեռ չես կորցրել Հիմա հանդիպես երկրորդ կեսի տելու մա պետ, ասեմ ավելի սկի իրան պետք չի առաջ։ Հել առողջություն էլ չի մնաց է, ճնշումս են նոր լիվտերի ծարագա բարձրանում։ Այն պալամ, ճնշման դեղեր կան, ինչի չես ուտում։ Տոմա, հես այն սիրատը սիրալի վերջիկ իմանամ, կգամ քեզ կպատմեմ։ Վայ, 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 ինչ եղավ Սոնա։ Այ, չոքերս ցավում աչքիս անձրևագալու։ Անձրևագալու, թե սկորինա գալու։ Աչի։ Միլի, սելֆի է ծանում աղջի։ Չէ, նայում եմ տենամով ազանգում։ Լիլի, բայց մալադեց, ապրես, շատ լավ ես պահպանվել, ընդհանրապես չես ծծծծծծերացել։ Քեսքի թոշակ էլ չեն տալիս։ Այ, աղջի, թոշակ ասեց, հիշեցի։ Ով ինչքամ ա ստանում։ Ես 35,000 եմ ստանում։ Մարուս, 70 թիվնա դոլը 35,000 է ստանում։ Ռուբլի, Սոնյա։ Դու ինչքան ես ստանում, Սոն Կարլեոնե։ Իմը ինչքան չի, իմը քանի հոգուցա։ Հոգի ասեց, հիշեցի, ես մինչև հիմա ընկեր ունեմ։ Ոյ, աղջի, աղջի, դսկի ատամ չունես, ընկեր որտեղից։ Սոնա, ինքը ինձ են հեծ առանց ատամ ասիրում։ Գիտյա, բիլի, լիլի, դու էլ ոնց որ իմիկվա ջայլությունը լինես, քեզանից բան դուս չի գա։ Ճիշտ ասում։ Ես հիմիկվա ջահելությունը էլեկտրոբուսներում տեղ չեն տալիս։ Ասում ես, այն օրը Ավետ Բարսեղյանի փողոցով քայլում եմ։ Ամենը դեսնեն բան այն է, Արմեն Չիկի Կիսանդրի տակ, միազույթ պաշպշվում է, կաշպշվում է, կաշպշվում է, չդիմացամ լարեցի։ Աչխի լարեցի։ Դա աշկա տեսնում է, սիրտա ուզում է, եթե թեզում է նանատան չում։ Ասում եմ, սաղ կյանքը պարտացել եմ, որ հա եմ, իսկ հիմա փոշմանել եմ, որ հրուշ չեմ։ Էդ ընչի՞։ Դե, ռսի պարավը որն է։ Մարուս, բայց դե ռսի չաղն էլ չաղա է։ Հեսա հենվեն վրետ կնգնես, ու կկոտրվես այդ չալիք։ Չեմ հավատում, որ հասել եմ կյանքիս մայրամուտին։ Իսկ ես հավատում եմ, նույնիսկ կտակ եմ գրել։ Լավա կյանքիս վերջում գրել սովորեցին։ Այդ սիլիկոների ժամկետը չի ացել, ինչ ես կտակել։ Իմի ջայլոց, ես ասել եմ, որ ինձ թոխմախում թաղ է, որ գոնե տակից հարցերին ներկա լինեմ։ Ավելի,
Երեխեք, բայց ես էլ եմ սկսել հավատալ, այսինքն չհավատալ այդ մայրամուտի պահը։ Մայրամուտը։ Ասեմ, այնքան չեն հավատում, որ ցենց համարը ամեն օր գնում եմ ցեխերի վաննա եմ ընդունում։ Ահա, կամած կամած հարմարվում ես հողին։ Մատիկներ։ Ասում եմ, իսկ մեռնելուց հետո ով որտեղ անկնելու ձեզ հետաքրքիր չի, օրինակ ես հաստատ մեռնելուց հետո ընկնելու եմ դրախ։ Աղջի, դրախտը վերևում է։ Հա, ու են, որ վերև չեն ընկնում։ Մաշան հաստատ ընկնելու է ես Սիմուր։ Այսինքն, մի հատ ընկնելես դժողք, հետո գետինը ճղես ընկնես ես Սիմուր։ Դրանից հետո իրեք տեղ ալինելու։ Դժողք, դրախտ ու Մաշայի մոտ։ Ես սկսեմ կուղարկեմ քեզ քո իսկական տեղը, այ չորձիկ։ Լավերի։ Բարև ձեզ։ Ոմա, ոմա։ Լիզա, ի՞նչ է գոռում։ Ոյ լսեք, այ ճմրթվածներ։ Եվելի, բարև, այ անթարամ։ Այ անփոփոխ։ Ես էվ աղտերից էլ գիտեի, որ դու ուսենցն ես, այ պարավվապիր։ Տեսար, ենքան ինձ ծեր ասեցիր, վերջը գլխի տեկավ։ Կարոտել էի ձեզ հազար տարիա չէ տեսեր, ոնց եք։ Ույս, սխալվում ես, դու հազար տարի Աշոտ Երկաթին չես տեսել։ Զարա, չես ուզում այդ կոպարիտ փաթաթվես դառնաս ապտեկայի լոգո։ Ես տարի քարգող, ավելի շուտ դարի քարգող կինեմ ու սուստ եմ։ Այս 60 տարվա մեջ տենց էլ մի հատ լավ բան չասեցի։ Ախր հեռանում ես, որ մի լավ բան էլ ասեմ։ Պիտի գնաս, չէ որ ասեմ։ Ու ոնց տեսնում եմ ես, հաստատ մենք չենք հասցնի քեզ լավ բան ասենք, Լուիզ ջան։ Հա, իսկականից, ափսոս, շատ ափսոս, քիչ ժամանակ ա մնացել։ Առանց ձեզ կյանքը շատ դատարկ կլինի։ Բայց ոչինչ, կգամ ձեզ մոտ տեսակցության, խուն կծխեմ։ Լուիզ, հլը մի հատ ճիշտ ասա, էլի։ Մարդկության ստեղծման օրվանից ի վեր դու քանի սենց կոլեկտիվ ես շամփու դրել։ Ու ցաղկե պիսակի վրա էլ գրել ես Լուիզայից կոլեկտիվին։ Դու հանգիստ եղի, քո ծաղկեպսակը յուրահատուկ ա լինելու, քեզ բնութագրող ծաղիկով, ասենք կակտուս։ Կասկածող էլ չկա, օ Լուիզա Մերկել։ Նայեք է, ատամ չունի, բայց հլը կծում ա։ Չեմ կծում, թքոտ պաչում եմ։ Համ էլ դու հաղթարել ես Օսպան, Չուման, Շանտախտը, իմ պտածը քեզ ինչ պտի անի, այ Լուիզա։ Հա դու ճիշտ ես ասում, ես վաղուց մալարիայի դեմ պատվաստվել եմ, այ Մոցակ։ Տատիկներ ջան, բարև ձեզ։ Բարև, բարև։ Ոնց եք։ Վատ, ճնշումս բարձր ա։ Սիրտս թուլանը մաչարեց։ Է, հո, դերս ցավում մաչարեց։ Չարեց։ Այո։ Դու պետք է ասկացա, բա դու չես ծերացել։ Ծերացել եմ։ Բա ինչի՞ չի երևում։ Ձեր մոտ հիմա որ թիվն է։ 70 թիմն է ապրել։ Ապրես, հիշիմ էլ։ Բա ինչ եք մտածում, որ մինչև 2070 թիվը բոլորս պետք է լինեն։ Ա, դու արդեն չկաս։ Վաղուց։ Ոյ, մի եղում է։ Ողորմում։ Մնացեք պատրաստ։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենաշքեղ, ամենապայծառ եւ ամենաերաժշտական ակումբ։ Բոինգի ցավը տանեմ։ Հով ջան, քերեն ո՞նց են։ Լավ են, Լուիզա Հարսի ջան։ Բարև ես։ Յակու, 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 Յակ
Ինգ արկեստրա մեր բարձր, բարձր, բարձր ծափարությունները երաժիշտներին, շնորհակալություն շատ։ Եվ իհարկե առանց ժամանակ կորցնելու մի անգամից շարժվում ենք առաջ։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում եք նրանց, ում կողքով անտարբեր է անցել նույնիսկ էվոլյուցիան։ 11 վայրկյան առաջ, դիմավորեք, գնացիք։ Բարի երեկո, բարի գալուստ, ումս կլապ! Ջեր, միաստ ավտվեք! Այսա, այսա, այսա! Բարի երեկո, շատ ուրախ ենք, որ դուք գտնվում եք այստեղ, մենք ներկացնենք 11 վարկյան էջը, դա նշանակում է մենք ծույց ենք տարես իշվոր իրավիճակ, ես ենք տալի ինչա տեղյուրը ձլետ իրավիճակես 11 վարկյ Եվ մեր առաջին 11 վարկյանը, ուղակի 11 վարկյան, ողորայս։ Արա մելո ինչ ես խոսում, արա։ Արա աշճան աղպեն, ասում եմ միատ կարտոշկա կարակով միատ խպենք են։ Արա ու դու հիվան չես, արա ինչ կարտոշկա, արա։ Արա աղպենըտ կարտոշկա դրե դուխովքում կարակով, մետ ուտեք գնանք են։ Արա ու դու հիվան չես մելու։ Արա դու ես հիվան դախպեր բերոնեց ես ու մետ կարտոշկա հաց ուտենք մետ նայել ինդ։ Արա ու դու ապուշ չես, արա ինչ ես խոսում, արա։ Արա ընդե միատ է լավ թթուկ ախոր, մի ես քանի արախ կտիկ։ Արա մելու մի արա, արա։ Արա շուտ լավ էլի, արա նատուշ գրոտես կեզ, արա։ Մելու, արա ախպեր մետ կարտո, չես ուզում, ես կուտեմ նոր կգամ, դու կինը ախպեր։ Նմի պտի ձեն ես կծեմ էրա։ Արա ես մնանա։ Կարտոշ կեզ մելու, մելու, արա ես շիշ կտի Եղկարա! Ես իրավիճակիս 11 վարկյան առաջ։ Հանա տելևիզերը գողացան մելով, ոսկեղ են փոգրեսախ վեկալն եմ, կել։ Հանա մատ նայա աղպերետ իշկ արտոշ կա ակցե դուխով։ Հանա մելով ինչ ես կոսում, հանա։ Հանա Սափար ենք բոյինք արկեստրային բարձր, այդ պահը չեմ կարում, այդ ոնց հարում էտ, հմդա հինը վերը հինդա այդ լավ այդ։ Հնդալը բան չեմ ասին։ Մարդիկ աշխատում է։ Դրվաճա, դավայ։ Շնորհակալություն ձեզ։ Աղբեր մեր։ Հաջորդը պատկերացրեք, լավ, ուղակի սիտուացիա, բարձկա։ Կպնենք Կպնենք? Կպնենք աղպեր։ Շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկյանը Կոմպլիմենտ! Եսօր, մերցի կոմպլիմենտի համար ծավը տանը։ Խնդրեմ ապեր։ Այն նորմալ ես դու։
Հավեց ինչ եմ, արդը կոմպլիմենտ արեց, ինչ։ Հատ հատ ոչ խար ես, ոստ է մերսի կոմպլիմենտի արեց։ Ոչ խար կեզ ես։ Սի հիմար ես դու։ Մարդը կեզ կոմպլիմենտի։ Հատ այչ ես խոսում դու, ոստ է մերսի կոմպլիմենտի համար։ Ոստ ինչ կա դրա մեջ, լուսիս ու շարնակում ես, ես ասում եմ ինչ ես խոսում, դու ասում ես ինչ կա դրա մեջ։ Բրկին անմատ ես նորմալ ես։ Ես նորմալ ես, դու ոչ ես կոմպլիմենտ են անում, աղջի ջան։ Լուսի օպուշ ես, մի շարունակի։ Հետո պայ չես, դու կոմպլիմենտ։ Կոմպլիմենտ, կոմպլիմենտ, դուք որոշեք։ Ես գնամ կզանգեմ։ Կոմպլիմենտ արեք ես, աղջի ջան։ Անասուն։ 11 վարկյան առաջ։ Հա, գնամ կսես։ Արա 100։ Հա ջան։ Արա եփ ես պարկերդ վերելու 10 արա։ Արա մեռնեմ քեզ, ասացի չէ, փող չունեմ, պարկերդը չեմ տալու, բռատ։ Փող չունես, սիրուն կնիկ ունես։ Մերսի կոմպլիմենտի համար։ Շնորհակալություն, հաջորդ իրավիճակը ջղայնացած աղջնակը։ Մի քիչ շատ չես հարցեր տալիս, տղա ջան։ Հա, բայց նորմալ բան եմ ասում։ Նորմալ բան չես արցնում, շատ ես հարցնում, հասկանում ես։ Հարցերդ շատ ա, սենց երկարա ու շատ։ Բայց շատ նորմալ է, որ հարցնում եմ, ցավ։ Նորմալ չի, ընկեր ջան, այնքան հարց ես տալիս, պայտակ հանրակի տարան եմ ինձ զգում, դե ոնց կլինի։ Ցավ տանեմ, հարցը հարցի հետ էլ նորմալ է, շատ լոգիկա։ Դե չի, դու չես կարա ինձ այդքան հարց տա, դու չի պիտի ինձ այդքան հարց ասաս, հասկանում ես, ընկերս հետևդ նե սպասում ա, հասկանում ես։ Ո՞ս կապ չունի, ընկեր, ի՞նչքան հարցեր ես դու ինձ տալիս։ Դու իրավունք չունես արա ինձ այդքան հարցեր դես, հասկանում ես ինչ եմ ասում քեզ, այդ տղա իրավունք չունես ասում եմ զարա։ Հոբ լավ լավ հասկացի։ 11 վարկյան առաջ պամիդոր վարունք մայոնեզ նստում եմ շարունակի մեջ, հա, սոխով բանով, հա, ցտեղ եք ուտում, թե տանում եք։ Ինգեր ջան, միք շատ չես հարցեր տալ, ի՞նչ շատ Տասնուկ վարկան ուղակի, տասնուկ վարկան։ Արա ես ի՞նչ փնթի վիճակ արա։ Ես ի՞նչ փնթի վիճակ արա։ Արա եկեք դես աղը դարինը։ Արա քսելը սաղը արա։ Ես ի՞նչ փնթի վիճակ, ես ի՞նչ դեպք վերաբերվում արա։ Որի մածությունը որն արա, ամերիշ տեսելին քես չեք տեսա։ Ինչ կներեք քույրիկ ջան, ասեք դուք իտեղն եք իշտան։ Ախպերս, ի՞նչ ախպերս։ Դու ո՞վ ես, ես ի՞նչ փնթի վիճակ ա։ Ինչ ջան, կամ։ Արա ես էլ չեմ գալու, գնա անեցի։ Արա հո։ Կարող եք դեք կենտավրեն կարա։ Տասնուկ վարկան առաջ։ Արա ես ի՞նչ մազա արա ամանես մեջ արա, ես ի՞նչ մազա, արա ես ի՞նչ ճաշիս մեջ արա, արա ես ի՞նչ քթի վիճակ արա, ես ո՞նա արա։ Իսկ այդ է պրոբլեմա, պրոբլեմա, իսկ այդ է պրոբլեմա, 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 իսկ այդ է պրոբլեմա, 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 իսկ այդ է պրոբլեմա, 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 իսկ այդ է պրոբլեմա։ Շնորհակալություն եւ մեր Վերջին 11 վարկյանը շատ խնդալու իրավիճակ։ Կարանք։ Հա։ Դավաճի։ Փողերը տանի։ Փող չունեմ մոտը, սապ։ Փող չունեմ։ Ira atapura
Շնորհակալություն, շնորհակալություն. Շնորհակալություն. Այսօր հարցանիքներում ցեզ բաներ չլինեն։ Ահա, միշտ փողեր են, որ քաբարը ցանի դոլարներ շրը։ Ես բան, հարցանիք բան հենց էլի խաբար արեք։ Հա, խաբար։ Մենք վարում ենք էլ իրար։ Իրենք վարում են։ Հա։ Շնորհակալություն, հաշապատվա համար այսքանն էր։ Կանդիպենք հաջորդ շաբաթ։ Բայ-բայ։ Իսկ դուք արդեն հասցրել եք փորձել Hello Panda դասական ադիբուդիները, որոնք տարբերվում են շուկայում եղած տեսակներից իրենց մեծ ամբողջովին բացված հատիկներով։ Chipsella 3D 10 տարի ձեր կողքին։ Գնի հրապարակով ցանկացած սմարթֆոն եւ վճարումները կատարիր 3-րդ ափսից սկսած։ Վերցրու հիմա, վճարիր հետո։ Պատվերներ կարող եք ամրագրել նաեւ առցանց mobilecenter.am կայքից։ Mobile Center երբ հրապարակով գնելն իրոք ցենտր է։ Պիցա պատվիրելը երբեք այսքան հեշտ չի եղել։ Կատարեք օնլայն պատվեր Pizza գծիկ hat.am կայքով կամ հավելվածով, կուտակեք 5 կտրոն եւ ստացեք նվեր Pizza ձեր ընտրությամբ։ Վայելեք իրական Pizza-ի լեգենդար համը։ Չարենս, դու նկատել ես, որ Հայաստանում ստենդափ ժանրը շատ մեծ թափ է հավաքել։ Իհարկե նկատել եմ, Լուիզա, եւ դա շատ ուրախալի է։ Բայց հետընթաց կապրի մեր ակումբի պատճառով։ Ինչ լավ չես լսում, ասում եմ դիմավոր եք, գոր ստենդափ։ Բարձր ծափարություններ, բեմ արդակում է գորը գնացինք։ Բարձր ծափարենք, որտեղ անցյալ տարի ես չէի կարող ասել բարի երեկո սիրելի հանդիսատես, մենք ասում էինք բարի երեկո սիրելի հեռուստատեսող եւ շատ ուրախ եմ, որ այսօր կարող եմ ասել բարի երեկո սիրելի հանդիսատես։ Ես գորն եմ 33 տարեկան, արդեն 33 տարի այն մոտ չի ստացվում ամուսնանալ, որտեղ ամեն անգամ ինչ որ մի բան խանգարում է։ Երբ որ պատանի էի, խանգարում էին կաչոկ սիմպո տղերքը, իսկ 3 տարի առաջ արդեն հայայա ամուսնանում էի, մեջտեղ ընկավ հեղափոխությունը, մեջտեղ ընկավ ու այդ հարաբերությունը իմ քայլ մեջ արեց, ասեց, գոր, գիտես, մի տեսակ մշակութի նախարարը հումորիստի հետ այդքան էլ չի սազում, ինձ թվում է վնաս կտա կարիերային, հումորիստի քո կարիերային։ Այն ժամանակ ես չհասկացա ինչ էր ասում, բայց հիմա հասկանում եմ, որովհետև ոնց էլ քաղաքականության մեջ ավելի ծիծաղալու բաները լինում, քան ստեղ։ Իսկ դրանից հետո ուրիշ հարաբերություն ստեղծվեց, հայայա ամուսնանում ենք, մեջտեղ ընկավ վիրուսը, հետո մեջտեղ մտավ կորոնավիրուսը։ Ես կասեի, մեջտեղներս մտավ կորոնավիրուսը։ Իսկ դրանից հետո նոր հարաբերություն ստեղծվեց ու հիմա մտածում եմ շուտ ամուսնանամ, շուտ երեխա ունենամ, որ ամեն ինչ հասցնեմ, բայց մի տեսակ տարակուսում եմ, որովհետև ժամանակները այն չեն, որովհետև վերջերս լսել եմ, որ դպրոցական ծրագիր կարող է մտնել սեռական դաստիարակությունն առարկան նկարներով։ Տեսել եք։ Ուրեմն եթե ես չեմ անցել դպրոցում սեռական դաստիարակությունն առարկան, ինչը համարվում եմ սեռական անդաստիարակ։ Ինչի համար եմ ասում, որտեղ պրակտիկան ոչ մի աղջիկ ինչ չի ասես, ի՞նչ անդաստիրակն ես դու։ Ասեմ ավելին, տարիքով կանայք կան, որ ասեն ես լավ դաստիրակված ես։ Լավ դաստիրակված ես, հա դու։ Ինչ է, եթե առաջներում ձևը չեն իմացել, չեն սովորել, ինչա ձևը չեն իմացել։ Երեխաները ձևը սաղասել գիտենք, ի՞նչ։ Այդ դասագրքի մեջ ի՞նչ կա, ասենք, այդ միեջանոց դասագիրք, հա, հա, ի՞նչ է, ի՞նչ կա դասագրքի մեջ։ Սովորաբար մի բանը մտնեմ մի բանի մեջ։ Չկա դրա մեջ։ Ի՞նչ կա դրա մեջ։ Ասեմ ավելին, ես հարցը տալուց սովորաստում եմ, ի՞նչ կա դրա մեջ։ Մեր ժամանակ մի հատ սերական դասերակցություն ձև կարեմ, որ ցոգոլ գողանանուս պապին հելում ասում, որ խելոք մնան դու ինչուտ, սո դու տեսականը գիտես։
Ինչ չէ, երեխա ունենալու ձևը չգիտենք, երեխա ունենալու ձևը սաղ ասել գիտենք, երեխա պահելու ձևը չգիտենք, ավելի ասեմ, երեխա պահելու ձև չկա, երեխա պահելու ձևը սովորացնող առարկա մտցեք դպրոցական ձևը։ Տես ամեն ինչը նրա համար է, որ մենք ունենանք եվրոպական կրթական համակարգ, իսկ միգուցե մինչև այդ ավելի կարևոր բաներ կան, ասենք եվրոպական թոշակ, եվրոպական ասֆալտ, եվրոպական առողջապահական համակարգ, հետո նոր սերական դաստիարակություն, ինչ որ մի տեսակ շատ չենք Եվրոպայի պոչը բռնել, հրե հարց է, ասենք, պոչն ենք բռնել հաստատ։ Այն մարդիկ, որ ուզում են այս ծրագիրը մտցնել դպրոցական ծրագիր, եթե հանկարծ, ինձ հետաքրքիր, ինչով են զբաղված, ինչ են անում, ուր են նայում, ուր եք նայում, դուս եք եկեք սայտերից, մենք հայ ենք, մեզ չի սազում, մենք հազիվ, հազիվ սովորել են կիսաբաց լուսամուտների հրաչի են կարշ նասկիներին, տղեքի թրաշած թևի տակերին նոր-նոր ենք համակերպում, մենք ինչի մասին են խոսքը, մենք գազելի դեմ են նստած աշկան հլվոր մի թավուր ենք, նա մեզ սերական դաստիարակության առայքը։ Ինչ է համար այդ ամեն ինչը, ծնելությունն է շատանում դրանից, ինչը, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, մեզ պետք չէ մենք շատանանք, բայց կողից ինչ ասես ասեն, կամ կարող ասենք ես եմ հետամնաց, նու կարող եմ որն է, հաստատ հետամնաց չեմ, որտեղ ես տենց բանը հետ չեմ մնացի երբեք, այն դեպքում, որ չեմ էլ անցել դպրոցում, ես պատկերացնում եմ, դպրոցում ես առարկա մենք անցնենք ոնց էլ լինելու, ասենք, ոնց են դասը պատասխանելու, ասենք, Արտուրիկ, արի դասը պատասխանի, ընկեր Պետրոսյան կլինի, Արևիկի վզի մոտ պատասխանեմ, կամ ասենք, եթե անցնենք այս առարկան, դպրոցական արտահայտություններ կան, որ երկի մաստ է հնչում, Գագիկ, օրագիրդ մեր ստուգեմ, մոռացել եմ ընկեր Սիմոնյան, գլուխդ մոռանայիր, երկի մաստ է արդեն հնչում, ասենք, միս Դիանան դուրը բացեր ասեր, ընկեր Սիմոնյան, ինձ պետք է երկու ուժեղ տղամարդ, ինչի համար, արդեն հարց է առաջանում, կամ ասենք, կամ ասենք երեխիկիս մեկը լավ է պատասխանում, չնայած այս դեպքում չեմ հասկանում որն է լավ պատասխանելը, ինչ էր ասելու դասատուն, Արմեն ջան, նստիր, տաս, կարող ես արդեն ծխել, կամ ասենք լավ, ասենք տեսականը մի ձև հասկացան, բա պրակտիկան որտեղ են անցնելու, որ փողոցում են անցնելու պրակտիկան, որտեղ մեր ժամանակ հստակ էր, քերին էր տանում պրակտիկայի, հիմա որտեղից եք ճարելու այդքան քերի, այդքան դպրոցների համար, ասենք ես չի սազում էլ է դպրոցական պատերի մեջ տարիների, որ մեր մեծերի նկարներն են կախած, այդ նկարներով ասենք սեռական դաստիարակության առարկա, ես Սիլվա Կապուտիկյանի նկարը կարմրելու է այդ նկարներին, ես այդ դեպքում կանած բախտը ոնց որ բերում է, արդեն ծնողական ժողովին գնալու են տղամարդիկ, պապաները, ու ընենց բառապաշարով են խոսալու, որ դա արդեն չի դառնալու ծնողական ժողով, է դառնալու արդեն ազգային ժողով, ես չեմ պատկերացնում, իմ քայլը դաշինքի իշխանության օրոք, այս առարկան մտնի դպրոցական ծրագիր, որտեղ իմ քայլը դաշինքը իշխանությանը եկել քայլ առ քայլ, իսկ սա քայլ չի, սա լոնք է, ինչի մասին է խոսքը, մենք հայ ենք, մեզ չի սազում, մենք առաջինն ենք ընդունել քրիստոնեությունը, բայց սենց բաներ, որ անենք աշկից առաջինն էլ հրաժարվելու են քրիստոնեությունից, ասենք այդ պատասխանատու կառույց է ամեն ինչի համար, կրթության, գիտության, սպորտի և երիտասարդության նախարարությունն է, սենց ասեմ, այդ բարերով ենք մենք դաստիարակվել սեռապես, մենք երիտասարդներս երգելով գնում էինք ստադիոն, ֆուտբոլ նայելու, ստադիոնում սեռապես դաստիարակվում ենք, ու սենց ասեմ, որ սենց գնա հայլ կարան կտենց դաստիարակվենք, ինչի մասին է խոսքը, կամ ասենք, պատկերացնենք լավ, ասենք, պատկերացնենք մտրել են դպրոցական ծրագիր սեռական դաստիարակության առարկան, վերջի զանգին, այդ առարկան դասավանդող դասատուին ինչ բուկետ են նվիրել, ինչ բանաստեղծություն են ասելու, Սիրելի ընկեր Պետրոսյան, դուք մեզ սովորեցեցիք տարբերել թացը չորից, մենք գնում ենք, մենք մտնում ենք հասուն կյանք, մնաք բարյավ, կյանքի դժվար պահերին, թե չգտնենք մեր կեսերին, մի մտածեք, մենք կլինենք ինքնաբավ,
Ինչ են երգելու վերջի զանգին։ Հենք թե հետևն եսի ձեզնիկի, թե հետևն ու գարաժի, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով մի քիչ թաց։ Ուսանից հետո կարող մարդիկ գտնվեն, որ ասեն, ումս կլաբը մի քիչ պոշլի է, էլի, եթերից այսպես պոշլի բաները անում եք երեխիքը, ինչ պետք է սովորեն։ Դպրոցում է սովորել երեխեքը այդ ամեն ինչը։ Ճիշտ ասած, ես սերական դասերակցություն առարկան դպրոցում անցնելու մի տարբերակ եմ հասկանում, որ կարելի է ընդունել։ Եթե այդ առարկան անցնեն միայն տղաները եւ ռազմագիտության դասին կից, որ համ կրակել իմանան, համ քրֆել իմանան։ Շնորհակալություն, գործում ես լավի համար, մերսի։ Սիրելի բարեկամներ, այսօր Women's Club-ի հյուրերն են, պատվավոր հյուրերն են, հայտնի բեմադրող ռեժիսոր Սեթրա Գոջամանյանը և բազմաթիվ պրոյեկտների տաղանդավոր սցենարիստ Արմեն Վարդանյանը, բարևձեզ։ Ա հիմա հանգի սրտով կարող եմ ասել, ռուս բեխեր։ Ռուսը շոմա։ Ահվալ է շոմա, չէ թորի։ Ալի։ Էս ինչ ա։ Այս մենք ներքին, մուտրին… Ես գիտեմ, որ դուք վաղուց եք իրար ճանաչում, բայց ինչեր են ասա։ Սա պարսկերեն ա։ Իսկ ինչ է Սեթրակ ետ խոսում պարսկերեն։ Որովհետև Սեթրակը դա գաղտնիք չէ, արդեն բոլորը գիտեն, որ Պարսկաստանից եկավ հայրենիք և այստեղ եկավ, տեսավ ու հաղթեց, ինչպես կասեն այս ժամանակների Հուլիոս Կեսարն է, կլինի Սեթրակի հետ շփվում։ Հա, ես գիտեի ինձից էս ինտերվյու վերցրել։ Սեթրակ ջան, քեզ շատ ու շատ իր լսում ենք։ Վաղուց ես Հայաստան տեղափոխվել Պարսկաստանից։ 2016 թվականից, այո։ Եվ ինչ քեզ դրտեց, որ դու գաս Հայաստան։ Եկել եմ հայրենիք, դա միայն ուրիշ բան։ Ես գիտեմ, որ դու բազմաթիվ, շատ իհարկե, ողջունելա, բազմաթիվ ներկայացումների բեմադրող ես, հա, մեր Տոմայի տանը մնացի ներկայացումը, կրկին դու ես բեմադրել։ Վերջին ներկայացման մասին խոսենք։ Վերջին ներկայացումը կրկին իմ և Արմեն Վարդանյանի միատեղ պրոյեկտն է, կոչվում է Կինկոդ։ Կինկոդ։ Այո։ Փինկոդը կարող եք վերածել Կինկոդի։ Կինկոնգը։ Չէ, Փինկոդը։ Փինկոդը, հա։ Այո, այո։ Ճիշտ էի հասկացել։ Այո։ Կինկոնգը ճիշտ էի հասկացել։ Փինկոդը, իհարկե։ Այո, պատմությունը պատմում է 6 դասընկերուների մասին, որոնք ինչ որ ժամանակ անց հանդիպում են իրար հետ, միասին ինչ այդ ռուսերեն բար։ Կարող է։ Բարի երեկո, Արմեն։ Բարի երեկո, Women's Club։ Ես շնորհակալություն հրավերի համար, հրաշալի մթնոլորտը, այո, հրաշալի մթնոլորտը ողջունում եմ բոլորիս եւ որտեղ կանգառանք, այո, կանգառանք այն պահին, որ Կինկոդ ներկայացումը, այսպես ձևակերպենք, ենթադրենք, ասենք 10-ի բ-ի աղջիկները մի 20 տարի հետո որոշում են աղջիկներով հավաքվել ռուսերեն բարը սաունաներ։ Այդտեղ, այո, սաունա, չգիտեմ ինչի է սաունա բարից հետո մեզ մոտ այսպեսի ռեակցիա առաջանում, որովհետև նորմալ է, թե աղջիկներով են գնում։ Այ հիմա դու գարցնեք, բայց այնտեղ ռեակցիա առաջանում, որովհետև այնտեղից այդտենց ձեներ են գալիս։ Այո։ Եթե լավ չի, որ տղամարդիկով այդպեսի ձայներ են գալիս, այնտեղից լավ։ Բայց այնտեղ իսկապես զբաղված է եւ նաեւ շատ տաղանդավոր դերասան։ Մի խոսքով, գիտեք, սպեցի բնույթ է այնպեսին, որ եթե հիմա սցենարի շատ խոսենք, կբացվի այն գաղտնիքը, այն կոդը, որը ներառված է այնտեղ։ Ուղղակի ուզում ենք հրավիրել բոլորին, շատ հետաքրքիր կանանց միջազգային փոխ հարաբերությունների պրոբլեմների եւ անպայման հումորի մասին է։ Պրեմիերան արդեն կայացել է, ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Բարձր ծափարենք Սեթրակին եւ Արմենին, ովքեր են ընդգրկված ներկայացման մեջ։ Սեթրակ Women's Club-ի գազմից Զարան Սահակյան, Սոնան Մաթևոսյան, շնորհակալություն իրենց, հրաշալի։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն Women's Club-ի տնօրինությանը, ղեկավարությունը, որովհետև փորձերը շատ ինտենսիվ էին իրար հետ փոխհամագործակցության արդյունքում եղավ։ Մենք էինք փորձանում, հետո մենք գնում էինք նույն վայրում, գնում էինք ներքև, իջնում էինք վերև։ Մյուս դերասաններն են կամերային թատրոնի դերասանուհի Կետրին Մանասյանը, Անի Խաչիկյանը, Գեղեցկուհին Ռոզի Ավետիսովան, պրոֆեսիոնալ Ռիփին Նավասարդյան երգչուհի, և վերջապես Ստեփան Աղամբարյան,
այն միակ տղամարդը, որ շրջապատված է 6 կանացով։ Պատկերացնում եմ Ստեփանի վիճակը։ Նախանձելի չէ։ Այս ամսվա 24-ին հրավիրում ենք ձեզ բոլորիդ Բոհեմ թատրոն դիտելու Կինգ Կոթ կատակերգությունը, այսպես կարելի ասել, ռոմանտիկ կատակերգությունը, խոնավ կատակերգությունը, այսպես ասել։ Գոլոշիապատ կատակերգությունը։ Ես անպայման գալու եմ, պրեմիերային չկարողացա, բայց ամսի 24-ին։ Ես պրեմիերային եղել եմ, ասեմ, որ շատ լավ ավելներով ծեծում են հանդիսատեսին այդ սաունայի մթնոլորտում, այնպես որ հա։ Չէ, ես անպայման գալու եմ, խոստանում եմ, մեծ անհամբերությամբ սպասում եմ երբեմն տեսնելու այդ ներկայացումը։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն հրավերի համար։ Ձեզ էլ շնորհակալություն, Արմեն Վարդանյան, Սեդրակ Գոջամանյան, մեր բարձր ծափարությունները ձեզ, ձեր ներկայացումներին, այսպես ասած, բարի ընթացք, լեպլեցուն դահլիճներ ու պոզիտիվ լավ ծափարող հանդիսատես միշտ։ Շնորհակալություն, հենց։ Ներկուստա Yakut, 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 Եթե ցանկանում եք արագ նվերներ առաքել հարազատ տրին կամ որևէ ապրանք տեղափոխել եւ ժամանակ չունեք, ձեզ օգնության կհասնի Yandex Go ավելացի առաքման ծառայությունը։ Պատվիրիր, արագ տեղափոխիր, արագ ստացիր եւ խնայիր ժամանակը։ Այսուհետ կարող եք փոխանցումներ կատարել Ռուսաստանից Հայաստան եւ հակառակը ընդամենը հեռախոսահամարի միջոցով։ IDPay հավելվածով կատարեք փոխանցումներ Ռուսաստանից ցանկացած ռուսաստանյան բանկային քարտից դեպի Հայաստան ID Bank-ի հաճախորդներին ընդամենը 0.5% միջնորդավճարով։ IDPay հասանելի է App Store-ում եւ Google Play-ում։ Հայկոյան ապավում է մեր ակումբի զովությունը ու ութարմությունը իր վերաբրենդավորված տեսքով ու համերով։ Դե, սիրելի բարեկամներ, շարժվենք առաջ։ Չարենց, իսկ դու գիտես, որ շուրջ 450 սոցիոլոգներ փորձել են պարզել, թե ինչ վնասակար ազդեցություն ունի ալկոհոլը։ Սկսել են խմել, ու գիտես ինչա պարզվել։ Ինչ, որ ալկոհոլիկների թիվը աճել է 450-ով։ Վերջ, Կարեն, ես քեզ ոչ մի բան չեմ պատմելու, համարդ հայտարարի։ Զիրոյան եւ Տոմա, Women's Club-ի բեմում, գնացեք։ Ախպեր ջան, այս կյանքից հոգնած, ողջ աշխարհն է քնած, արդուն է միայն մայրը։ Ձերդ կտրի էլի ոչ, այս աշխարհունի միջալոց դու էլ ես ապրում, իշտեր մա հազարնա թող քնենք։ Ախջի, դու չգիտես, որ օրը 24 ժամ ունի, ի՞նչ հաշվակում գիշերվա 1000-ն է։ Էնա նշանակում, որ ամեն անգամ ինձ հարևանների մոտ խայտառակ է սանում։ Հեսա էլի սկսել են պատերը ծեծել։ Քերի քո խմես։ Տեսա՞ր։ Տեսա՞ր։ Դիսիր ուզում։ Դիտեղ ամպեմա չխմես։ Հա կարող է կանչում են կոֆե խմելու։ Հա, գիշերվա ժամը 1-ին կանչում են կոֆե խմելու։ Գժվար։ Ոնց է գժվա 1-ին։ Ախ, քիա գժվա ժամը 1-ը, քիա գժվա։ Արա հազարացին այդ ժամացույցի էլեմենտը փողի գորս արվա։ Սա շիլի օրա։ Նատուրի, այս ամեն ինչի։ Գիտես ամենը աբիդնին որնա։ Որը։ Որ ես քեզ օյախ չեմ էլ հիշում։ Այ հենց դրա համար էլ խմում եմ, որ տեղը բերես կենացը։ Ու ասեմ, այս ամեն ինչի մեղավորը դու ես։ Ես։ Հա։ Ես։ Հա։ Ես։ Զահրմաշ։ Ասեմ ինչ ես մա։ Ինչի՞։ Արա որևէ տարրական կուլտուրա է, էլի արա։ Արա գալիս եմ տուն, տունը մետ մոխրամա չկա, որ սիգարետս հանգցնեմ։ Ստիպված արաղ եմ առնում, որ պրոպկի մեջ սիգարետս հանգցնեմ, կենացը։ Բարի գիշեր, ես գնում եմ քնեմ։ Ստոպ։ Մի գնա։ Նատ գեղեցիկ ստեղծագործություն քո պատվին։ Հա՞։ Պատրաստ, մեջնա։
Եկայց իկի շեր արդուր մանան Անյուն շեբլոն Ան, չի երկես, դերանը չբացես, դուրը ծեցում են, որ երոր տանքամ, որ երոր գիշերն ա դունց խայտարակ ես անում Չի երկես ասում է Բարև ձեզ ոնց եք Հիմա ասել էի Ես ինչ ուղուր եք դրա, թող եք հնենք Կներ եք, էլի հազար կներ եք, էլ չի կրկնվի, ներողություն եմ խնդրում Հուսամ, լավ, գնամ ես ուրեմն Գնակ, գնակ կյանքը կովա էլի, գնակ գտիր քեզ նման ջահել Բաս մեն չի կրկնվելու Բայց չի կրկնվեց, լրիվ ուրիշ երգ ա երգում Իմիջալոց մենք շատ մեծ լայն ռեպերտուար ունենք Բաբշե ընտանիք եք թե համույթ Արայ համույթ Գիշ են արա սրանք, որ... Եթե պատվերներ ունենք, բան ունենք, ընդիկ։ Ես էր ուզում, հա? Ես էր ուզում, անդատ մարդկանց խապում եմ, չեմ են ամաչում։ Անցած անգամ խապեցի, ասեցի, Արամեի կինն եմ, մենահամերգի ենք պատրաստվում։ Հոպ, ա Все, что было у меня, но я тебе не верю, я тебе не верю. Барев, здесь мутик? В комнате темно, слишком, слишком, некуда бежать. Мне кажется, что я чапи тавере не карал. Բայց ես ժամին իչ ջրաչապ։ Բայց ժամին իչ կարոգ է, թող եք կնենք արա։ Կնեք կնի արա։ Կներեք, կներեք, հազար կներեք, էլ չենք կանի, ներ, հա, հա։ Չես ամաչում, չես ամաչում, ես կան ներողություն խնդրել կլնի, որ ես եմ մարդկանցից խնդրում։ Վերջին անգամ մեկ էլ սենց տատուս պանի հիդային էի ներողություն խնդրել, որ իմ ացար, որ աղպերդ տղայա ունեցելու Իմ աղպերը մաղը ծնողը դարնա, ով ծնողը կողախորը սարկավա։ Արա էնում աղպերն այդ էր աղպոր ուրախությունը կիսելու ուտեմ պղեջիքները։ Մի տան մեջ ենք ապրում, թո կնենք, արա։ Մի հորից ենք, մի մորիշ ենք, հոցավը կանենք։ Ամեն գիշեր խայտարակում ես ինձ հարևանների մոտ, աղբորդ մոտ, մորդ մոտ, հորդ մոտ, հորգույն տավուզին էլ է մեր հետ ապրում, մորացել ես ինձ թորներով, իրա պեսենքով, իրա հարձերը, վերիկա! Հերիկա, արա ձենըտ կտրի, արա տինոչըտ բել է, արա իս այչ էլ է մտաղան նեսուն ալկաշ Իմիջալոց շատ ճիշտ ասում, ալկաշ։ Հապ, ես ալկաշ եմ, ես ալկագոլիկ եմ։ Մտհամիշ տարբերություն։ Ե, ասեմ։ Ասա։ Ուրեմ են ես, երբ որ խմում եմ, կենաց եմ ասում նոր, մի ոպեր, կենաց եմ ասում նոր եմ խմում։ Ես երբ որ խմում եմ, երշիկը կտրտում եմ, խմում եմ, հետո նոր զակուսկի եմ անում, հա, Իմիջալոց, ես կան ժամանակ ոչ մի շուն դեմքիր չիշիկ չի արել։ Այսինքն։ Այսինքն աղջի, որ խմում եմ, փողոցում ուրդե պատայի չեմ քնում, հասկաց, Իլավելի։ Ինչի դու չգիտես, որ խմած մարդը աշխարհի ամենա անկեղծ մարդն է։ Մերսի։ Բայց, Ջա, ես խմած չեմ, ես հարրպած եմ։ Սսվում եմ կեզանից։ Ե, աղջես իչ ձևպես խոսում հետես, գիտես ես հատում իչ կաղաքը հեղինակը վարություն եմ եմ եմ։ Հա, գիտեմ, դու մեր հայատի ալկաշոնեն ես։ Հոպ, այդ առիթով, մայստրո։
Buyaman aman buyaman Akabodi ne lusyaklar Dekhani kefara şarunak Aşkara khaliye boti takay Buyaman aman buyaman Baș, baș. Nu e soa. Are ce gîdem cânăța sus. Ani cânăța tot cânîn cânîn zenciand sus. Ara uvaici. Te iesim ieri din congeneri țeli iesim. Şabales ha. Ara iesim din gât șunem că e soa ora sarv. Ciascăța. Ești ce canum barev zis. Duc în ce canum. Թողի քնենք խնդրեմ։ Դե հասկացանք էլի, թողում ենք գնացեքում հետ ուզում եք քնեք բա։ Հետո կղրգես մոտըս։ Հա դու։ Չես էլ կարողանում գոտի վրա կանգնես։ Մեջը աստղա ծնվել։ Է զվեզդա ռադիլա սվիդիտիլի։ Շալալալո։ Շալալալալալալո։ Շալալալալալոլո։ Քնիկ բայց դու պահ բրի ու ասենք հենց գազ որ ընկնում եմ Ne-am cam zis, ierazank, băie. Yes, întâmplă-mi mi-a dat ierazank, unem. Gank. Yes, uzumem, du gankum el chahames. Ora, ora, du hisun gram hirci chunes, ora. Ora, du, mă tur ehoistelnes. Mă gliartis masines, mă tațum. Gliartis chestanțel. Papi chem darțel. Mă aș hargalun, yes, vapse ce ispas. Yes, cum e mante, ora. Բարև, ես ու սպասվել արա։ Իսի չա, նայ։ Հոյի, կանիք։ Ես է դրա մոտ են դրաց։ Ես ինչա։ Ես ինչ, շունը։ Ես կեզ արշուկ են խերգում, հա։ Ես է դու սիրած ունես, հա։ Ես ավելի, դե լավ, դու սիրած ունես, ես սով ախրգյար, ես սով ախրգյար։ Ai egoist! Du ești tu, vor voși mei gimasin ce-ți mătațu! Lăb, ești heci! Să nu ne rădă heci! Gone mei păsășe Barcelon ce gimasin mătați! E tova! Da, hai ta ova! Da, hai ta ova! Da, hai ta ova! Da, hai ta ova! Ha, ha, ha! Ova e voși care au ne drept de la Du! Ha, har pățăcar PSG Barcelona խաղի պատին անունը դրեց PSG Բարսելոնչիկ։ Լուրջ ասում։ Լուրջ եմ ասում։ Բա դու հայրանունը լսի։ PSG Բարսելոնչիկ 3-1-ի։ Արա քնիկ, բայց քնես կյանքին մի քիչ թեթևն այս։ Մենք էս կյանքից ինչ ունենք տանել, ընդամենը 4 հատ տակ։ Դու էդ էլ չես ունենալու։ Էդ էլ է սախելու խմես։ Ա ճիշտ ես։ Ես մի տախտակով էլ յոլակեցա։ Որ հարագի բաժակը կարանա պրոստը դնեմ վրանս, դնեմ միլիոնը։ Կյանքս կերար, էսենց կյանքս կերար։ Սվոլոչ։ Արա քնիկ։ Արա ես մի մեղադրի։ Ես էս ամեն ինչում մեղավոր չեմ, հա։ Բավա մեղավոր։ Հերս։ Ով։ Կամ տաշվի տանում չեմ կարա կրկնել։ Արա, որ ծվել է, ուրախացածը ձերս մտավ տուն, շամպասկիս ես թապ տվեց, սաղ լծվավ բերանս, հետ որվանդ ես սենց եմ։ Մամատ ժան։ Չան։ Քո ոչ մի բառին էլ չեմ հավատում։ Հա՞։ Ոչ մի բառին չեմ հավատում։ Լածս գալիս է։ Ունեմ, չունեմ մի հատ կյանք ունեմ, այն էլ նվիրեցի քեզ։ Կյանքս կերա։ Ուտեմ կյանք։ Բա երեխին։ Քեզանից ինչ պիտի սովորի այդ տղա։ Գոնե մի բան արա երեխին մեծանա, ասի հերս արել, հերս արել։ Արա դուզ ես ասում, Ժուլիկ։ Գիտեմ։ Դու Ժուլիկ, արա։ Ջուլետա։ Հա դե մի բաթանումա Ժուլիկ ջան։ Արա քան ճիշտ ես, նատուրը ես եմ մեղավոր։ Ես եմ մեղավոր, որ քեզ ուշադրություն չեմ դարձնում։ Այն երեքուն հերություն չեմ անում։ Վաղը լուսը բացվի, սաղը գցեմ տեղը, քեզ ուշադրություն դարձնեմ, այն երեքուն էլ ուշադրություն դարձնեմ։ Մենակ թողես լուսը բացվի։ Թազա խալատ կառնես ինձ։
Հորը սարև կարը։ Կոցքես տարես։ Հորը սարև, եմ շտող ես երդվամա։ Եվ արգի։ Ես խոստանում եմ։ Վաղ ամեն շլավ կլիմ, միատ գրկեմ, պաչեմ։ Բայց, քանի որ լույսը չի բացվել, լից խմենք։ Զզվում եմ կեզ անից, լից։ Լացում եմ։ Եկավ։ Եմ հինգերորդ հարկեն աղծի գնդապետը։ Ոյ ես դրո։ Գիտես չէ մենակ ինչն այս ես ծեցում։ Նա ինչ ես անում։ Ինչ անում։ Ձենը չլսեմ։ Ձենը չլսեմ։ Մեկ տանը չենք։ Թողծեցի իշկրոսը։ Ձեցի։ Go shot it. It's your birthday. We're gonna party like it's your birthday. Because if we party like it's your birthday. And you know we the fuckers that the first get a party in the club. Party for the birth, my mouth got with the knees. In the boat. I'm in the hand of sex, I'm hardest on my time. Come give me a hug. In the club. A party in the club. Party for the birth, my mouth got with the knees. In the Եվ մինչ հրաժշտալը մենք պետք է իհարկե շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաև Zara online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարձահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմը հարդարումը ապահովելու համար և իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Բարակ։